Տարադրամի 24-7 փոխարկում Fast Bank-ում. Առաջին լրատվականը շարունակում է աշխատանքը, բարև ձեզ, դեկտեմբերի 4-ին Վայոց ձորի ուղությամբ Հայաստան-Ադրբեջան պետական սահմանին Ադրբեջանի զինված ուժերի դիպուկահարի Կրակոցից սպանվել է Հայաստանի զինված ուժերի զինծառայող Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը հայտարարություն է տարածել խստորեն դատապարտելով ադրբեջանական կողմի նոր էսկալացիա հրահրելու, խաղաղության գործընթացը ձգձգելու եւ այն փակուղի մցնելու նպատակ ունեցող այս գործողությունները։ Միջդեռ հարավային Կովկասի եւ Վրաստանում ճգնաժամի հարցերով Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլարը X-ի իր էջում գրել է, թե Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանին Կրակոցների եւ Զոհի մասին տեղեկությունը մտահոգիչ է, ուշադրություն ընդամենը մտահոգիչ։ Եվրամիությունը մշտապես համագործակցում է Բաքվի եւ Երևանի հետ, կարեւոր է, որ հանգիստ լինի եւ բանակցությունների սեղանի շուրջ առաջընթաց գրանցվի, գրել է Կլարը։ Հյուրս քաղաքագետ Ռոբերտ Ղևոնդյանն է։ Պարոն Ղևոնդյան, բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Պարոն Ղևոնդյան, մենք տեսանք Կլարի հայտարարությունը տեղի ունեցածի հետ կապված, ընդամենը մտահոգություն է հայտնում, ձեր գնահատականը։ Չեմ կարծում, որ ավելին սպասելի էր։ Այո, Եվրամիությունը փորձում է չշեղվել այն փոքր բարակ հնարավորությունից, որը կա գործընթացը շարունակելու համար, թեև Ադրբեջանը մենք տեսնում ենք, որ ամեն կերպ փորձում է տորպեդահարել նաև այդ հնարավորությունը, բայց նման իրավիճակների դեպքում ավելի կոշտ արձագանք սպասելը, ես կարծում եմ, անիրատեսական է այս պահին։ Մյուս կողմից պետք է նշել, որ Ադրբեջանի գործողությունները ամեն դեպքում որոշակի հետևանքներ ունենում են, այդ հետևանքները այդպես հայտարարությունների մակարդակով տեսանելի չեն, բայց գործողությունների մակարդակով տեսանելի են։ Մենք տեսանք, որ թե Միացյալ Նահանգները, թե Եվրամիությունը որոշ ծրագրեր ուրեմն այլևս չեն իրականացնում Ադրբեջանի հետ։ Մենք տեսանք, որ Ֆրանսիան, օրինակ, բավական մեծացնում է, լայնացնում է Հայաստանի հետ իր և ռազմական, և այլ ոլորտներում համագործակցությունը։ Երեկ այդ մասին հայտարարեց Ֆրանսիայի դեսպանը Հայաստանում, երբ հանդիպում էր պարոն Սանոսյանի հետ, խոսեց այն մասին, որ շուտով բավական մեծ ոլորտային համագործակցության առաջարկներ են լինելու, տարբեր ոլորտներում համագործակցության առաջարկներ են լինելու։ Մենք տեսնում ենք, որ Միացյալ Նահանգները բավական կոշտ է սկսել խոսել Ադրբեջանի հետ փոխհարաբերությունների վերաբերյալ։ Այս ամենը հետևանք են այն բոլոր գործողությունների, որոնք Ադրբեջանը իրականացնում է։ Ամեն դեպքում Ադրբեջանը փորձում է բանակցային գործընթացում, այսպես ուժի դիրքերից հանդես գալ, պարոն Ղևոնդյան։ Ես կարծում եմ, այս իրադարձությունը եւս, իհարկե ողբերգական իրադարձություն, եւ ցավում եմ դրա համար, այնուամենայնիվ ցա եւս մեկ քայլ կլինի, որը կբերի հետագա կոշտացման արևմուտքի կողմից։ Ադրբեջանը փորձում է ոչ թե ուժի դիրքերից հանդես գալ, Ադրբեջանը փորձում է բանակցային գործընթացը հնարավորինս սառեցնել, ինչքան որ հնարավոր է, որովհետեւ ըստ Ադրբեջանի այդ գործողությունները, եթե մենք վերելուցենք, ըստ Ադրբեջանի հնարավորություն կա ավելին ստանալու, քան առաջարկվում է այս գործընթացով, խաղաղության գործընթացով։ Եվ այդ պատճառով Ադրբեջանը խաղում է տարբեր աշխարհակահական ուժերի հակամարտությունների վրա, եւ այդ խաղի միջոցով փորձում է գործընթացը հնարավորինս սառեցնել։ Պարոն Ղևոնդյան, Հայաստանի զինծառայողի սպանությունից ժամեր առաջ արտաքին գործերի փոխնախարարը հայտարարում էր, որ Բաքուն դեռևս չի արձագանքել խաղաղության պայմանագրի վերաբերյալ Երևանի օրերս Ադրբեջանին փոխանցված առաջարկներին, բայց մենք տեսնում ենք նաեւ նոյեմբերի 30-ին էլ Տավուշի հատվածում, հա, սահմանին հանդիպեցին կողմերը, եւ 4 օր դրական էին գնահատում այս հանդիպումը եւ այլն, բայց 4 օր անց մենք տեսնում ենք դիպուկահարից այսին ծառայողի մահ գրանցված։ Ինչ է սա նշանակում։ Պետք է մշտապես սպասել սադրանքների, պետք է շատ ուշադիր լինել։ Անկախ խաղաղության պայմանագրի ստորագրումից հետո։ Նույնիսկ եթե լինի նման բան, նույնիսկ եթե նման պայմանագիր ստորագրվի, ինչը ես բազմիցս նշել եմ, նորից նշեմ, որ չի լինելու վերջնական ինչ-որ ամբողջական համագործակցության կամ, չգիտեմ, սահմանները բացելու եւ հարևանություն անելու պայմանագիր, լինելու է միջանկյալ ինչ-որ մի բան այս փուլում, իհարկե։ Այնուամենայնիվ նույնիսկ դրանից հետո պետք է պատրաստ լինել սադրանքների, Հայաստանը պետք է պատրաստ լինի այդ սադրանքների եւ այլ մարտահրավերների, որոնք հիբրիդային պատերազմի մաս են կազմում, դիմագրավել։ Հայաստանը պետք է անընդհատ
հաշվի առնի, որ սադրանքները մեզ սպասում են ամենաանակնկալ ձևերով, ամենաանակնկալ տեղերում, առավել եւս նման գործողություններ դիպուկահարների կողմից կրակոցներ մենք տեսնում ենք ոչ թե վերջին 3 տարում, այլ վերջին 30 տարում, եւ Հայաստանը պետք է նման գործողությունների դեմ կարողանա պաշտպանված լինել, կարողանա պաշտպանել իր զինվորներին, սա իհարկե պաշտպանության նախարարության խնդիրն է առաջին հերթին, բայց նաեւ գլոբալ առումով Հայաստանի Հանրապետության խնդիրն է։ Հետաքրքիր է, բոլոր այս վերջին հանդիպումները կամ հեռախոսազանգերը շեշտվում էր այսպես հաջող ելքի, հաջող քննարկումների մասին, հա, հեռախոսազանգերից հետո հիմա հանկարծ տեսնում ենք զոհ։ Պատճառը խորքում, պարոն Ղևոնդյան, որն է եւ ինչպես պիտի միայն պաշտպանության նախարարության քայլերը բավարար կլինեն, այ դուք ասում եք պաշտպանության նախարարությունը պիտի մտածի, բայց ինչպես հասնել այդ խնդրի լուծմանը, որ այլևս զոհ չունենանք։ Տեսեք, հայտարարությունների մակարդակում, հանրային գործողությունների մակարդակում եւ Ադրբեջանը եւ Հայաստանը հայտարարում են, որ համաձայնության են եկել հիմնական հարցերում, մնում է շատ փոքր քայլ, այդ փոքր քայլը անելու հնարավորություն կա եւ խաղաղության համաձայնագիրը մոտ է, բայց ես նորից նշեմ, որ անկախ նրանից, թե ինչ է հայտարարում, այս պահին Հայաստանի շահերից բխում է խաղաղության համաձայնագիրը ստորագրել, Ադրբեջանի շահերից չի բխում խաղաղության համաձայնագիրը ստորագրել, եւ այդ պատճառով Ադրբեջանը փորձելու է ցանկացած տեղում փոքր սադրանքների միջոցով, հայտարարությունների միջոցով, ինչ որ տեղ չգնալու միջոցով, ինչ որ մեկ այլ տեղ գնալու միջոցով, որտեղ ինչպես հնարավոր է ձգձգել այդ պայմանագրի գործընթացի առաջխաղացումը եւ սարսնել այդ գործընթացը։ Պաշտպանության նախարարության խնդիրը սադրանքներին մշտապես պատրաստ լինելն է։ Մենք գիտենք, որ դիպուկահարի կրակոցից է սպանվել մեր զինվորը, Հայաստանը պետք է բացառի նման հավանականությունը, պետք է բացառի Հայաստանի զինվորների հայտնվելը դիպուկահարների կրակելի թիրախ, որպես թիրախ հայտնվել այդ տարածքում, եւ դա պետք էր անել ոչ թե վերջին տարում, վերջին 3 տարում, այլ դա պետք էր անել սկսած 1994 թվականից։ Մենք դիպուկահարների, ես չունեմ վիճակագրություն, բայց դիպուկահարների զոհերի մասին այնքան տեղեկություններ եմ տեսել եւ լսել, որ սա արդեն դարձել է քրոնիկական Հայաստանի համար։ Մենք Հայաստանի պաշտպանության նախարարության աշխատանքը այստեղ է պետք է փորձել այսպիսի նմանատիպ մանր սադրանքները, մանր գործողությունները, ինչ չեմ նշում մանր, որովհետև այսպիսի գործողությունները անընդհատ են տեղի ունենում եւ շատ հեշտ է դա իրականացնել։ Դիպուկահարը նստում է, սպասում է, ինչ որ մեկը երևում է, նա կրակում է։ Շատ ավելի գլոբալ խնդիրներ կան, որտեղ պաշտպանության նախարարության աշխատանքը իհարկե բավարար չէ եւ այդտեղ պետք է Հայաստանի Հանրապետությունը որպես ընդհանուր համակարգ աշխատի, բայց նման տիպի գործողությունների դեպքում առաջին խնդիրը պաշտպանության նախարարությանն է։ Այսօր արդեն պարզարձավ, որ վաղը Եվրոպայի եւ Եվրասիական հարցերով ԱՄՆ պետքարտուղարի տեղակալ Ջեյմս Օբրայանը կայցելի Բաքու, Ամերիկայի բարձրաստիճան դիվանագետը հանդիպումներ կունենա երկրի պաշտոնական շրջանակների հետ, երկկողմ հարաբերությունների ամրապնդման եւ Հայաստան-Ադրբեջանի միջեւ խաղաղության աջակցման հետ կապված հարցեր քննարկելու համար։ Ինչ ակնկալենք այս այցից, պարոն Ղևոնդյան։ Այցի մասին այդպես անոնս կար եւ առաջարկ կար արդեն անմիջապես նրանից հետո, երբ Ալիևը հրաժարվեց մեկնել Բրյուսել, հետո էլ Վաշինգտոն, նման առաջարկեր տեղ ունեցել եւ սպասելի էր, որ այդ առաջարկը կընդունվի եւ Բաքուն չի կարող ուղղակի չընդունել նման առաջարկ Միացյալ Նահանգների կողմից։ Ես կարծում եմ այս այցի ընթացքում իթիվս այլ հարցերի, գլխավոր քննարկող հարցերից մեկը լինելու է արևմտյան հարթակներ Ալիևի չգնալու եւ չցանկան մասնակցել չցանկանալու հարցը, հատկապես որ Բաքվի մերժումից հետո է այս այցը Բաքու։ Այո, ես հենց դա եմ ասում, խոսակցությունները այս այցի մասին սկսվեցին անմիջապես Բաքվի մերժումից հետո։ Ես չեմ բացառում եւ նույնիսկ բավական հավանական եմ համարում, որ այցից հետո կհայտարարվի նոր հանդիպման մասին արևմտյան որևէ հարթակում, որին Ալիևային ու ամենայնիվ կմասնակցի Հայաստան-Ադրբեջան։ Մոտ է այդ հանդիպումը Պաշինյան-Ալիև հանդիպման մասին, սպասենք այդ հավարտվի։ Ամեն դեպքում ես բավական մեծ հավանականություն եմ տեսնում, որ այդից հետո կհայտարարվի այդ հանդիպումը, գուցե այդ հանդիպումը մեծ հավանականությամբ այդ հանդիպումը, եթե լինի, կնշանակվի արդեն հաջորդ տարվա սկզբին, եւ մեծ հավանականությամբ այդ հանդիպումը, եթե հայտարարվի, ապա Ալիևը այնուամենայնիվ կմասնակցի այդ հանդիպման, եթե լուրջ տեղաշարժեր աշխարհում այդ ընթացքում տեղի չունենան։ Եվ ես կարծում եմ, Միացյալ Նահանգների պետքարտուղարի խորհրդականը գնում է մի փոքր ավելի կոշտ դիրքորոշման մասին տեղյակ պահելու Ադրբեջանին, թեև ընդհանուր առմամբ նրանք
բանակցություններ են պետությունների միջև, այնուամենայնիվ վերջին հայտարարությունները, որոնք մենք տեսնում ենք Միացյալ Նահանգների Պաշտոնյաների կողմից, խոսում են այն մասին, որ ճնշումը Ադրբեջանի նկատմամբ բավական մեծացել է, եւ այդ ճնշման հետևանք է մեզ նաեւ համարում այդ կրակոցը, դիպուկահարի կրակոցը, որից արդյունքում մենք զոհ ունեցանք. Ադրբեջանը փորձում է այդ մարտահրավերին պատասխանել այլ մարտահրավերներով, որոնցից է օրինակ նման սադրանքը եւ այդ սադրանքի արդյունքում փոխհարաբերությունների որոշակի խնդիրները. Տեսեք, մենք գիտենք, որ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարությունը բավականին այսպես կոշտ արձագանքեց Միացյալ Նահանգների հայտարարություններին, հիմա Օբրայանը այս որոշակի մեղմացում կմտցնի Ադրբեջան Միացյալ Նահանգների հարաբերությունները, ինչ եք կարծում? Կարծում եմ, այո, որոշակի մեղմացում կմտցնի, կողմնական էին համարում Միացյալ Նահանգների արձագանքը, եւ այդ մեղմացման հետևանքներից մեկը կլինի նշածը, այն որ Ալիևը կհամաձայնի Արևմտյան հարթակում մեկնել եւ հանդիպել Փաշինյանի հետ, այնուամենայնիվ այստեղ բավական մեծ սպեկտրի խնդիրներ են քննարկվելու, որոնց առանց կլինելու է այն, որ Ադրբեջանին, հավանաբար Ադրբեջանին փորձ է արվելու բացատրել, որ այն դիրքավորումը, որը Ադրբեջանը փորձում է ստանալ տարածաշրջանում, այդ դիրքավորումը Ադրբեջանի ուժերից վեր է, իսկ այդ դիրքավորումը, ես մեր ուկնդրիների համար նշեմ, այն է, որ Ադրբեջանը ցանկանում է դառնալ տարածաշրջանում խնդիրների լուծման այսպիսի հանգույց, եւ ցանկանում է, որպեսզի խնդիրները, որոնք նույնիսկ չեն վերաբերում Ադրբեջանին, լուծվեն Ադրբեջանի միջոցով եւ հաշվի առնվեն Ադրբեջանի շահերը։ Տեսեք, մինչ Օբրայանը Բաքու է ժամանում, աշխատանքային այցով անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանն է Միացյալ Նահանգներում, եւ այս այցի ընթացքում այսօր արդեն հաղորդագրություն տարածվեց, որ նա հանդիպել է Միացյալ Նահանգների պաշտպանության քարտուղարի փոխտեղական Լաուրա Կուպերի հետ, եւ ընդհանրապես խաղաղության գործունեության շրջանակներում համագործակցության եւ փոխգործակցության խորացման շուրջ է եղել նրանց քննարկումը երկու երկրների զինված ուժերի միջև, ինչպես է գնահատում բանակցության եւ ինչ կտա։ Ընդհանուր գործընթացի եւս մեկ բաղադրիչը, ընդհանուր գործընթացն այն է, որ Արևմուտքը, եթե նախկինում միայն փորձագետների մակարդակով կամ փակ հանդիպումների ժամանակ պաշտոնյաներն էին նշում, թե Արևմուտքը հասկանում է, որ պետք է ռազմական բալանսը վերականգնել, որպեսզի խաղաղությունը տարածաշրջանում երկարատև լինի, եւ չեն նշում հարատև, որովհետեւ մեր տարածաշրջանում հարատև խաղաղություն հասկացողություն գոյություն չունի եւ չի ունենալու մոտակա մի քանի 100 տարում եւս, այնուամենայնիվ, որպեսզի երկարատև ինչ որ ժամանակի ընթացքում ենք խաղաղություն ունենանք, ռազմական բալանսը պետք է վերականգնել։ Այսօր արդեն դրա մասին բացահայտ են խոսում Արևմուտքում, եւ մենք տեսնում ենք, որ ինչպես նշեցինք, Ֆրանսիայի կողմից բավական մեծ առաջարկներ, աջակցություն կա նաեւ այլ պետությունների կողմից, մենք գիտենք Շվեդիայի մասին, Նիդերլանդների հետաքրքրության մասին, Մեծ Բրիտանիայի մասին, Գերմանիան եւս նման հայտարարություն արել է, եւ Միացյալ Նահանգները որպես հիմնական, այսպես ասենք, գլխավոր հովանավոր այդ գործընթացի, Միացյալ Նահանգները եւս որոշակի մասնակցություն ունենում է։ Իհարկե Միացյալ Նահանգների դեպքում շատ հնարավոր է, ունենալով բավական մեծ ռեսուրսներ, ինքնանձամբ, պետությունը անձամբ չկայացնի Հայաստանի հետ անվտանգության հարցում համաձայնությունների գալու կամ օգնություն տրամադրելու պայմանակ որոշումներ, այնուամենայնիվ մենք գիտենք, որ Միացյալ Նահանգները կարող է խրախուսել կամ նույնիսկ առաջարկել, աջակցել այլ ուղություններից Հայաստանի հետ անվտանգային գործընթացներին մասնակցելու ծրագրեր։ Այնուամենայնիվ կարծում եք, որ հենց Միացյալ Նահանգներին կհաջողվի Ալիևին վերել Արևմտյան հարթակ, Պարևմտյան, եւ այդ հանդիպումը իդեալ չկայանա, որ այսօր ձևավորված աշխարհի, դեռևս չձևավորված, ձևավորվելու փուլում գտնվող աշխարհակարգի պայմաններում, այս իրացիոնալ աշխարհակարգի պայմաններում գոյություն ունի մեկ ուժային կենտրոն, որը կարող է ինչ որ չափով երաշխիքներ տալ եւ այդ երաշխիքները իրականացնել։ Դա Միացյալ Նահանգներն է։ Մենք տեսանք, օրինակ, որ նոյեմբերի 9-ին տրված երաշխիքները որևէ կերպ չպահպանվեցին, մենք տեսանք, որ Ռուսաստանը տապալվեց առաջին հերթին երաշխիքներ տրամադրելու հարցում եւ այդ երաշխիքներին տեր կանգնելու հարցում։ Ես չեմ կարծում, որ Ֆրանսիան, Գերմանիան, նույնիսկ Չինաստանը ունեն այդ հնարավորությունը մեր տարածաշրջանում երաշխիքներ տալ եւ այդ երաշխիքները պահպանել, բայց Միացյալ Նահանգները ըստ իս որոշակի չափով այդ հնարավորությունը ունի։ Իշխանությունները վստահ են, մինչև տարեվերջ այդ պայմանագրի ստորագրման կամ նախաստորագրման այսպես որոշակի փուլ տեղի կունենա, դուք ինչ եք կարծում, կա՞ իսկի նախադրյալ մինչև տարեվերջ, անգամ եթե Օբրայանին հաջողվի
վերել արևմտյան հարթակ։ Ես չեմ կիսում նրանց լավատեսությունը, առաջին հերթին ոչ այն պատճառով, որ չի կարող այդպիսի բան լինել, որովհետև Ադրբեջանը չի ցանկանում, այլ այն պատճառով, որ Միացյալ Նահանգներում նախագահային ընտրությունները մեկ մոտ 1 տարի հետո են, հաջորդ տարի նոյեմբերի սկզբին, եւ Միացյալ Նահանգներին շատ ցանկալի կլիներ այս վարչակազմին ցանկալի կլիներ նման բան ստորագրվեր, բայց Միացյալ Նահանգների համար այդպես էական նշանակություն չունի դա, կստորագրվի դեկտեմբերին, հունվարին թե փետրվարին։ Այսինքն բավական ժամանակ կա այդ գործընթացը իրականացնելու համար։ Այնուամենայնիվ կստորագրվի։ Ես կարծում եմ, կա բավական մեծ հավանականություն, որ ինչ-որ բան կստորագրվի։ Նույնիսկ նշեմ, որ դա վերջնական համաձայնություն չի լինելու բոլոր դեպքերում։ Շնորհակալ եմ, պարոն Ղևոնդյան, հիշեցնեմ, որ առաջին լրատվականի տաղավարում զրուցում էինք քաղաքագետ Ռոբերտ Ղևոնդյանի հետ։